Ինչու է Մեղրիի կադաստրի գրասենյակը փակ, որովհետև այս պահին այնտեղ աշխատող չկա, կադաստրի կոմիտեի ղեկավարի պարզաբանումն է։ Այս պահի դրությամբ այնտեղ պետ չունենք եւ սպասարկող մասնագետ չունենք, երկուսն էլ աշխատանքից ազատվել են։ Առաջիկա օրերին նշված պաշտոնների համար մրցույթ կհայտարարեն քաղցարայության մասին օրենքը թույլ չի տվել ավելի վաղ զբաղվել այդ հարցով, իսկ քանի թուրք կամ ադրբեջանցի է 2023-ին Հայաստանում գույք ձեռք բերել, տվյալները Սուրեն Թովմասյանը դեռ չունի, միայն տեղեկացնում է, որ հատուկ բարդ ընթացակարգ թուրքերի ու ադրբեջանցիների համար չկա։ Հայաստանի Հանրապետությունում անշարժ գույքի ձեռքբերման սահմանափակում գոյություն ունի միայն գյուղատնտեսական հողերի վրա։ Գյուղատնտեսական հողերը չեն կարող ձեռք բերել այլ պետությունների քաղաքացիներ, այլ իրավաբանական անձինք, եթե գրանցված են այստեղ կանոն։ Մնացած բոլոր դեպքերում բոլորի համար ընդհացակարգը նույնն է։ Լարսում էլ ընդհացակարգի փոփոխություն չկա, բայց բեռնատարները ստիպված են 1-2 օր ավելի երկար մնալ անցակետում։ Էկոնոմիկայի նախարարը սա բնականոն է համարում ձմռան ամիսների համար։ Լավ կներ, որ սահուն անցնեն, բայց համեմատած մյուս տարիների հետ, երբ որ 10 օրով, 20 օրով, մինչև 30 օրով լարսը փակա եղել, այս բանը այդպեսի խնդիր չունենք։ Անցած շաբաթ էլ 4 նավահանգստի տեխնիկա-տնտեսական վերլուծությունն է հաստատվել, վարչապետը հանձնարարել է ձևավորել ճանապարհային քարտեզ ու սկսել ծրագրի իրագործումը։ 4 նավահանգիստը, որը ըստ էության համընկնում է Խաղաղության խաչմերուկի հյուսիս-արևմտյան հանգույցի հետ, ներդրվի հենց Խաղաղության խաչմերուկի ընդհանուր ծրագրի մեջ եւ արդեն ներկայանա որպես Խաղաղության խաչմերուկի բաղադրիչներից մեկը։ Իսկ գործադրի Նիստին Փաշինյանը դժգոհեց նոր կառուցված ճանապարհների ու դպրոցների որակից, հետո գործադրի անդամները միասին որոշեցին, թե նման դեպքերում ինչպես ու ինչ չափով տուգանեն շինարարներին։ Մի ժամանակ մեզ թվում էր, թե փողը ամենամեծ խնդիրն է, որ փող ունենանք, մնացած բոլոր հարցերը կլուծենք։ Հիմա այս են դեպքն է, որ փող ունենք, բայց բախտ չունենք։ Եվ առաջարկեց սովորել։ Մենք պետք է սովորենք դպրոց կառուցել։ Մենք պետք է սովորենք առողջապահական հիմնարկ կառուցել։ Մենք պետք է սովորենք ճանապարհ կառուցել։ Փաստնային է, որ չգիտենք, ավելացրեց Փաշինյանն ու հավանաբար նույն դրամաբանության ներքո գործընկերներին առաջարկեց եւս մեկ բան սովորել։ Մենք պետք է սովորենք պետություն ունենալ։ Ինչ անշանակում պետություն ունենալ։ Ինչ անշանակում պետություն զարգացնել։ Ինչ անշանակում պետություն պահպանել։ Ինչ անշանակում պետություն ընդհանրապես։ Արփնետ Համրայզյան, Աշոտ Ադումյան, Դրաբեր։